համբարձման տոնը։ Համբարձումը ինչ տոն է, եւ մենք հայերս ինչ գնեինք համբարձումի ադեն։ Համբարձման տոնը գդոմվի զատիկեն 40 օր ետ, հիշ հինգշապտի օրը։ Անք խորհրդանշ է այն օրը, երբ Հիսուս Քրիստոս երկինք համբարձավ իր աշակերտներու ներկայությամբ։ Այս տոնը մեծ հույսի ու հավատքի տոնն է։ Կներկայացնե Քրիստոսի աստվածային բնությունը եւ նաեւ անխոսում է, թե անդարձյալ պիտի վերադառնա։ Համբարձումը նաեւ կնշանակե Քրիստոսի երկրային առաքելության ավարտը։ Հայ առաքելական եկեղեցին այս տոնին արիքով կգադարե սուրբ պատարագ եւ հատուկ աղոթներ, իսկ որոշ շրջաններում մեջ կբախվին նաեւ ժողովրդական ավանդություններ, ինչպես համբարձման գիշերը, աղքատ աղջկան աղավնի ուղարկել կամ ջուրի պաղտեսնել։ Համբարձման տոնին կապված ժողովրդական ավանդություններ։ Հայ ժողովուրդը համբարձման տոնը միայն եկեղեցական ծեսերով չէր դնշել, այլ գեղեցիկ ժողովրդական ավանդություններով, որոնց մեծ մասը կենտրոնացած է բնության, բախտի ու սիրո հետ։ Ահա քանի մահին ավանդություն, հատկապես պահպանված գավառներու մեջ։ Ջուրի աղջիկները նախորդող գիշերը իրենց բախտի առարգաները, մատանիներ, տելեր, հավատալիքներ գնեն գավաթի մեջ, որ գլեցի մաքուր ջուրով։ Գավաթը գտնեն գիշերվան լուսնի տակ, որ լուսնի լուսով օծվի։ Համբարձման օրվան առավոտը աղջիկները մեկը փակ աչքերով կամ երկերու ուղեկցությամբ դուրս գբերե առարգաները ու գարտացող երկին կամ խոսքին իմաստով կգուշակեն պաղտը կամ աբական։ Համբարձման աղավնի ուղարկել։ Ավանդությամբ համաձայն տոնին աղջիկը, որ կհամարվի աղքատ աղջիկ, կգերբարանափոխվի աղավնի։ Իր հագուստը կզարդարվի սպիտակ ծաղիկներով ու անգերթա դունեդոն բարի լուրեր դառնու։ Այս սովորությունը իբրև խաղաղության, մաքրության եւ բարեմաղթության խորհրդանիշն է։ Բարձի տակ դնելի։ Աղջիկները համբարձման գիշերը իրենց բարձին տակ կդնել ջուրի մեջ մնացած առարկաները կամ ծաղիկներ հույսով, որ երազին մեջ պիտի տեսնել ապագա փեսան։ Համբարձման ջաշ։ Շատ գյուղերու մեջ համբարձման օրը կպատրաստվի հավաքական ջաշ բաց տաշտի մեջ։ Կպատրաստեն ծավարով, կանաչիով ջաշեր, կկատարվին խաղեր, բարեր ու կնշվի տոնը խմբով ու զվարթությամբ։ Համբարձման հողին արիքով 6-րդ և 8-րդ դասարաններու աշակերտներս պատրաստած ենք հայկական իջը, ու միասնաբար պիտի ջաշակենք, ինչպես նաև տոնը խորհրդանշող վիճակներ պիտի բաժնենք, խաղեր պիտի խաղանք ու ավարտին բոլորս միասին շուրջբար պիտի բարենք։
Ալվանա